Ես թղթեր տվեցին, վերցրեցի փարոսից, ասի տանեմ բժշկական կամիսիայի։ Ես էլ ինֆակտ տարած եմ։ Այդ ոնց որ ճնշումս բարձր է։ Չի կարող քալի, չէ։ Չէ, այտենց փետո։ Տղենել բանիտակ հլը ես ուղակի չեմ ուզում։ Տաճան, քանի տարեկան եք։ 86 Բա հիմա մենակ ես քանի ամիս ապրում եք։ Հարևաններն են տիրություն անում։ Ես մենակ իքը։ Ես հարևան ծամայն, պահերատունը կնտեն եմ, ոտ է ես պտնում է տղածան, առում չի խաղում, մեր տստամա։ Եմ պտնել եմ ընգնում է երվիմուն, կարին եք ապ, մա տուրը պատի խտրեն է։ Ես իմ տանն եմ պահեցուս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 ու
քաղաքի մեջ ա լինելու, տատ ջան։ Հա։ Մայաբ բալեկ տղաճան, դա բաթոր չտենա։ Բայց քիչ մի քիչ կապրեմ կամեն։ Ձեր բան դեր է ձուկանել է տա։ Ինչ կապրեմ, ոքե, ինչ մոտելի է կմենը։ Դժանում կմենը, ավելի լավ է, ի՞նչ տարիքը դեր բան դնում է, վառած չնի գեմ, գյոտանած ու տարի աշխատել է։ Դեդապտեր եմ բնաց է, տղատ է ատ։ Դա տղատ էլ համա ացել։ Ենք ու տղետ եմ բաղացել է։ Մեկը դրեզ եմ բամագա։ Ես տուննել էլ ձերը չի, չէ։ Ես տուննել տախետ բոյանի բուժվեց էլ եմ բաղացամ։ Իմը դի է կաղեց է կաց է բելի Ես որտե գնում եի, ասում եի ինձ փող պետք չի, ինձ օգնություն պետք չի, կիսաբացը զանգել եմ, ասել են մեր գործը չի։ Ինչ որ Հայաստան առաքելություն կար, զանգել եմ, ասում են մենք որ տուն է չունի, հնարավորությունը չունի, որ մարդիկ մտնեն պահեն, իսկ սուրանքյուն չէի են գնում, ու ասեի, որ ինձ պետք չի փողն ու բանը իրան օգնեն, ինքը 5 տարի անլուսը։ Տատ, քանի տարի է սենց անլույս ապրում եք։ 5 տարի։ 4 years ago, I was born. Yo, now I had asthma. Oh, God. Baman, I'm not a big dad. I'm holding a sunstick and garlic. Asthma, come as for that of money. I'm holding it. Listen, listen, I'm not sure. I'm a chamber. What is the same? Oh, man. Ես ու տղես մահատելա, թողես մամուսինիս մահատելա, թողես բամագա, դե տրեկա չունեմ, այվ անձամ նայմ ընձի։ Դե ոչ ինչ, բոլորն են ընենց մարդիկ են ընտեն ծնում, Արաքսի տատիկ, էլի փառք Աստծո։ Շնորհակալ եմ, Վարչապետի ես տղաճան, դու ես մեջա։ Մեզ ուղակի ես ասում եմ, թղթեր են տվել, ես չեմ կարողանում իրան տանեմ այդ բժշկական թղթերը, սոցապա, փարոսա,
ուղակի խնդրում ենք մենք պետության նաումը դիմենք, խնդրում ենք, որ իրան դասավորեն ծերանոց, այս կինը քնի, գիշերը մոմերը բառած, ոչ կարողանում է քնի, ոչ կարողանում է զուգարան, բաժար կկպնի, կվարվի, քոսը կարող են գիշերը կներ են, որ զուգարանները տան տղաջան, իսկո տղի թայներ, ոտը չի պնմոր է թա, ես չգիտեմ, 5 տարի անլուս մնալ, սենց ճիշտա տղեն տունն ա եղել, վաղ ուշադ իրա եղել, որ մոմը վառել ա կամ քնել են, ոչ լուս ունեմ, ոչ մի բան, 5 տարի, իմ էլ խնդրում եմ, ասում եմ, ես կողքի պայծեցն եմ, իմ կողքից լուս քաշեն էլեկտրիկները, այդ է չեն անում, բայց մոմը այն օր արդեն ես մտա, որ կողքի պրոստինը կպել էր մոմը, չի կարում հարցնել, ընդեմ է չի կարում, ապերները կկրնեն. Լավ է, ես գոնե, բայց ես էլի վիճակի չեմ, ուղղակի էլ եմ ասում, ինձի դժվար չի իրա, ասենք գալիս եմ, հաց եմ տարի, պահում եմ, նորից եմ կրկնում, երկուս ու կես ամիս ինքը տողասի, իմ տանն ա քնե, իմ տանն ա մնաց է, ես եմ պահում, բայց… Դաշը լոգ չնմ աշոր է, չեմ ու մա… Բայց ինչքան կարել եմ, եթե տունը իրան լիներ, բոլոր իրա բարեկամներին ումը որ զանգ եմ տալի, ասում են, որ տունը իրանը լիներ, մի քիչ փող ունենար, մենք կտանենք, կպահենք, հա, բայց հիմա ասում եմ, ես հո պարտական չեմ ձեր մորքուրին պահելու, հեկեք դուք ձեր մորքուրին տիրություն արեք, վերջապես թեկուս հարսին եմ ասում, ինչ անեք, բաժանված եք, ես խնդրեցի, որ հիվանդանոցից ինքը գնաբերի, մայիսի, անցած տարվա մայիսի 7-ին ես ինֆարկտ եմ տարել, եմ ասում, 4 տարի է իմ կեսրարը անկողնային պարկած է, իմ ընտանիքը, իմ տունը, ես, բայց էլի չեմ կարողանում անտես եմ, ես գիշերը ստեղ եմ, առավոտը ստեղ եմ, ցերեկը ստեղ եմ, որտեղ վախենում եմ, որ լուսը կպնի, մարդ կա, որ ասենք, հա չի մտնում, հարևան կա, որ չի մտնում, մեկ տասումը, բայց սենց հոգ չի լինի, իրոք ցավալի բանը, դուք նայում եք, արդեն չէ, պատկերացնում եք, էլ եմ ասում, եթե ինչ-որ մի տեղ թեկուս թորնել մոր հետ էր ապրում, ես միացինում, ես իմ ինչ չեր անելու, բայց էլի այսօր ինքը Ղարաբաղում ծառայում արդեն հունվարի 14-ից, գոնե իրա տատու կողքը կնստեր, մի բաժակ ջուր կտար, մի բաժակ կամ մի բան կաներ, այսօր ինքը չի կարողանում տուալետ գնա, ոչ մեկ չունի հարազատ կողքը, ես չեմ հասկա, էլ եմ ասում, քրոջ աղջիկեքի ում հետ կապնվել եմ, ոչ մեկ, ասում են մեր… Պետ չեն կարում, ալոժան, ոչ մեկը, ասի մի վալիտ եմ, խենք է կարում. Դե վալիտ եմ չես, Արաքսի տատիկ, իրանք ասում են, եթե փող ունենար, տունը ունեն, տունը խիա ծախ է, տունը դաժը գիտեք ոնց ա վաճառված, ինքը տեղեկություն չի ունեց է, որ իրա տունը վաճառվել է. Gracias.